Այս պահին այդ հարցը հրատապ չի, օրենքով նախատեսված մինչև 170 միլիոն խորանարդ մետրը այսօր գործող օրենքը և չկա այդպիսի հրատապություն։ Հարցը աշխատանքային կարգով քննարկման փուլում է, որը ենթադրում է նաև վերլուծություններ և բոլոր տիպի աշխատանքային փուլում է, վերլուծությունների ընթացքում է, որովհետև մեզ համար սկզբունքային նշանակություն ունի էկոքաղաքականության ընդհանուր մոտեցումը։ Դա նշանակում է, որ բոլոր տիպի նախաձեռնությունները, ծրագրերը պետք է հաշվի առնվեն կայուն զարգացման 3 հիմնարար սկզբունքների վրա հիմնված՝ տնտեսական, սոցիալական և էկոլոգիական։ Ցանկացած որոշում կամ լուծում կամ առաջարկ, որը այս 3-ը առանց հավասարակ կշռելու իրականացնի, ինքը դուրս կգա կայուն զարգացման մոտեցումից, իսկ դրան մենք կլինենք բնականաբար առարկող և դեմ հատկապես էկոլոգիական տեսակ։ Ինչ եք ասում, բնապահպանական խնդիրներն նախընտրական շրջանում բանկը քաղաքականացվեն։ Բնապահպանական խնդիրները միշտ քաղաքականացված են և ճիշտ է, որ այդպես է, որովհետև շրջակա միջավայրի պահպանությունը բարելավում է, վերականգնում է ոչ միայն ամենօրյա և առօրյա մեր քաղաքացիների առաջ է և նրանց վստահության կենսամիջավայրին է վերաբերում, այլ նաև սահմանադրական պահանջ է և հետևաբար չի կարող այն անտարբեր կամ քաղաքականությունից դուրս լինել։ Ուստի ես ոչ միայն քաջալերում և կարծում եմ շատ գնահատելի ու գովերգելի է, որպեսզի քաղաքական ուժերը նաև իրենց մոտեցումները ներկայացնեն։ Իսկ ձեր խոսակցությունը քանի տոկոս կարծում եք կարող է հավաքել այս ընտրությունը։ Այդ հարցին ես թույլ տվեք այստեղ չպատասխանեմ, որտեղ ես գտնվում եմ կառավարության շենքում, պետական մարմնի շենքում, երկշաբթի օրվանից ես ամբողջությամբ հարցակուրտում եմ և մեծ սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Սահմանադրական փոփոխություններից բխող էլի մի հարցի մասին, տարբեր դժգոհություններ կան, ներողություն կներեք, ասում են, որ այս ռեյտինգային ցուցակները այնպիսի շփոթ են առաջացնում, որ ընտրողին ասում է սում ես ընտրելու, ինչ որ մեկի անունն է տալիս առանց գիտակցելու անգամ, որ դրանով ձայն է տալու կուսակցությանը, դուք կողմ եք այդ փոփոխություններին, սա ձեզ չի մտահոգում, որ վերածվել է թաղային հեղինակությունների մրցապայքարի։ Դուք դարձյալ փորձում եք չհիշել հայ հեղափոխական դաշնակցության պնդումներն ու առաջարկները։ Ռեյտինգային քվեարկության մենք առաջին հերթին կողմ ենք եղել ամբողջ հանրապետությունով մեկ քվեարկվող թեկնածուների համար։ Տարածքային ցուցակներով առաջադրումը եղել այն կոմպրոմիսը, որպեսզի կառավարման խորհրդարանական համակարգը և համամասնական համակարգը դրվի։ Անշուշտ հնարավոր է, որ ընթացքում առաջանան որոշակի դժվարություններ, խնդիրներ տարածքային ցուցակներում քվեարկության անձնավորվածության հետ կապված, բայց բոլորը պետք է գիտակցեն, մեր քաղաքացիների և մեր պարտքն է դա, որ բոլորին պետք է բացատրենք, ներկայացնենք, որ անձին ընտրելով ընտրում ենք այն քաղաքական ուժին, որը պետք է ձևավորի իշխանություն կամ որը պետք է ներկայացված լինի պարլամենտում, իսկ պարլամենտային միակ բարձրագույն իշխանության մարմինն է, որը իրականացնելու է երկրում 5 տարիների կառավարում։ Իսկ եթե չեն գիտակցում, ինչ կարող եք դուք անել։ Ես կարծիքին չեմ, այլ բան, որ մենք մաքսիմալ և նաև դուք էլ պետք է մեզ օգնեք, բացատրենք, ներկայացնենք առանձնահատկությունները, ներկությունները։ Գիտակցության մասով ես կասկած չունեմ, որ եթե ճիշտ ներկայացվի, մանրամասը ներկայացվի, հետևողականորեն ներկայացվի, մեր քաղաքացիներին։ Պարոն Մինասյան, իշխանության տարբեր տեխնատուներ ռեյտինգային հրակարգով առաջադրված այս օրերին ցուցակագրում են ընտրողներին խոսակցություններ կամ օրենսակաշարք է բաժանվում, իշխանության մաս կազմելով ինչպես է վերաբերում իշխանության այս որտեղ գրած քաղաքականության այս այսինքն փաստացի ստացվում է Հայաստանում ազատ արդար ընտրությունների անցկացումը դարձյալ միֆ է։ Ես գիտեք ինչ, ցանկացած ընտրախախտում, անկարգ նրանից դա ընտրակաշարկով կլինի, թե ընտրողի նկատմամբ, նրա կամքի արտահայտման նկատմամբ որևէ չհիմնավորված կամ այսպես հա ոչ համաչափ միջամտության արդյունքում ճնշում կդիտարկվի, դա բոլորը պետք է բոլորով ստենդարտվի։ Անկախ նրանից դա իրականացվում է իշխող քաղաքական ուժի, նրա հետ համագործակցող քաղաքական ուժի կամ նույնիսկ առանձին դեպքերում ընդդիմադիր քաղաքական ուժերի մասնակցությամբ, թե ոչ, անգամ նույնիսկ կարող է պարզ քաղաքացիների կողմից դրանք լինեն,
այս կամ այն նկատառումներից ելնելով։ Ես կարծում եմ, որպես համընդհանուր երևույթ, մենք պետք է այս բացասական երևույթին դեմ արտահայտենք եւ փորձենք մեր բոլորս, մեր բոլոր ջանքերը գործադրել, որպեսզի հնարավորինս նվազեցնենք, իսկ բնականաբար ցանկալի է վերացնել այդպիսի դրսևորումները։ Այնպես որ սա բոլորիս քայլերն են, գործողություններն են, որ պետք է բերենք այն վիճակին, որ ավելի ժողովրդավար, ավելի ընտրողների կամքը, բացարձակ մեծամասնության կամքը լիարժեք արտահայտող պատկերմեկ։ Պարմիսյան Սերանի սաթակարման դեպքում մենք ստացել ենք գրությունը, որ մենք հարցով վերջացնեն, որ հիդրոմետկայանի կանխատեսումի ոչ չի վերաբերվել նախարարությունը, քայլի չեն ձեռնարկը երիտեղական բարմիր դրքում դրդնդոխնակեսակների նախ ես չգիտեմ, թե ով է մեղադրանք ձեզ փոխանցել, մի հատ էլ մեղադրել է նախարարությանը, որտեղ այն մտահոգությունը, որ փոխանցվել է մեզ բնապահպանների կողմից, ներկայում հենց քննարկման փուլում է, հենց նույն բնապահպանների ակտիվ մասնակցությամբ։ Երկրորդը, մենք բոլորս պետք է նաև ըմբռնենք յուրաքանչյուր գերատեսչության լիազորությունները։ Այդ լիազորությունների շրջանակում բնապահպանության նախարարությունը պետք է ունենա անհրաժեշտ ֆինանսական ռեսուրսները, որպեսզի օրինակ իրականացնի սառցահատման աշխատանքներ, բացի այն անհրաժեշտ կենսատարածք, որպեսզի թռչունները կարողանան օգտվել պաշարներից, կամ իրականացնի գնում եւ այդ գնմանը համապատասխան նաեւ կերակրման աշխատանքներ եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ այդ քիչ առաջ որ խոսում ենք, հա, բնապահպանական հարցերը քաղաքականացում են։ Եթե դա այդ կոնտեքստում է դիտարկվում, կարծում եմ տեղին չէ, որ ճիշտ չի, որը թողեք ավարտեմ խոսքը, թողեք ավարտեմ, որտեղ այն մտահոգությունը, որ բարձրացվել է, բարձրացանվել է, ներկայումս հենց մեր մոտ քննարկվում է եւ ակտիվ է քննարկվում, ընդ որում բոլոր բնապահպանական կազմակերպությունները, ովքեր ակտիվորեն բարձրացանում են հարցերը, չի եղել մի դեպք, որ չհրավիրեն, չքննարկեն եւ լուծումներ չառաջարկեն, գոնե համատեղ։ Չի կարող։ Ոչ, դուք սխալվում եք։ Դուք սխալվում եք։ Թող որևէ մեկը նման բան ասի, որ մեզ ժամանակին դիմելը ահազանգել է, մենք ընդհանրապես չենք տվել։ Այն ինչ դուք ասում եք հիմա, պարզ կներեք բառս համար, բայց պարզ ընդամենը, ապա տեղեկատվություն։ Ավելին ասեմ ձեզ, սառցակալումը շարունակվում է։ Ինչ է նշանակում եղը ավարտվել։ Թռչունները բոլորը վերացան են տեղի։ Դու գիտեք ինչի մասն եք խոսում։ Այո, չգիտեք։ Ես ձեզ հրավիրում եմ նախարարություն մանրամասը ձեր բոլոր թվերը, այդ թվում նաև թռչունների տեսակների մասով քննարկում իրականացնել։ Ես ձեզ հրավիրում եմ նախարարություն։ Շնորհակալություն։ Բնապահպանները ասում են, որ ձեզանից ուզում են, բայց չեք դրամադրում, թվեր չեն տեսնա։ Ինչ թվեր։ Ես ձեզ հրավիրում եմ բոլոր այն բնապահպանների ձեր հետ միասին հրավիրում եմ վաղը կամ այսօր ժամը 15:00-ին բնապահպանության նախարարություն, այսօր, եթե այսօր չեք գալիս, վաղը ցանկացած ժամին աշխատանքային միջև ժամի ավարտը եւ նկատի առեք, որ երկշաբթի օրվանից ես քանի որ արձակուրդում եմ, նախարարությունում չեմ լինի։ Պարոն Մինասյան, իսկ ընտրակաշարքի մասին խոսեցինք, ձեր շտաբները եւս ահազանգեր են ստանում, թե դրանք պարզապես այսպես աբստրակտ խոսակցություն։ Ավելի շատ երկրորդ մասնը, որ հայտարարում է, որ ամենատարբեր տեխնացուներ կամ անձինք խոստացել են ինչ-որ գումարներ կամ այլ ծառայությունների մատուցում։ Որ ուժերի ներկայացուցիչներն են։ Թույլ տվեք չբարձրացնել, որովհետև եթե ես հիմա անուններ ինչ ասեմ, ես պետք է նաև կարողանամ դրանք հիմնավորել։ Ճիշտ չի։ Իսկ համաձայն իրավական տեսակետից։ Համաձայն չեք, որ սա քսակների եւ զորպարության մթնոլորտում ընտրություններ լինելու այդ գնահատական հետ։ Ոչ այնքան, ինչու, որովհետեւ բոլոր դեպքերում, տեսեք, ես առաջադրվել եմ լինելով նախարար կառավարության անդամ, առաջադրվել եմ նաեւ տարածքային ցանց եւ իմ ընտրապայքարը տանում եմ գաղապարախոսության իրականացվող եւ իրականացվելիք ծրագրերի վրա։ Եթե ես այս պահին գնահատեի այդպիսին, ուրեմն չպետք է մտնեմ պայքարի մեջ։ Բայց ես փորձում եմ գնալ պայքարի։ Պարոն Մինասյան, ընդդիմադիր շատ ներկայացուցիչները ասում են, որ քարոզարշավի ընթացքում նկատում են, որ ընտրողները շատ հիասթափված են բոլորից, իշխող ուժից, դուք էլ փաստորեն գործընկերն եք իշխող կուսակցության,
Եվ այսպես լավ տրամադրված չեն ընդհանուր այս գործընթացի հանդեպ, հակված չեն ընդհանուր։ Դուք ինչ եք իմ հետ խոսում եք, ասում են։ Դուք ինչ տրամադրություն եք նկատում քարոզարշավի ընթացքում ընտրողների կողմից։ Ամենատարբեր, սկսած հիասթափությունից ավարտած ողջունությամբ։ Այնպես չի, որ բոլորը պետք է մի ձևով մտածեն, հա, նույն ձևով։ Դա առնվազն չի խոսում բազմակարծության մթնոլորտի մասին, բայց եթե մենք բոլորս ձեր հետ միասին կարողանանք ապահովել անհրաժեշտ միջավայրը, թափանցիկությունը, բազմակարծության հնարավորությունը, վստահ եմ, որ ընտրողները այս 10-20-ը, ճիշտ է, 22 օրերի ընթացքում լիարժեք պատկերացում կունենան քաղաքական ուժերի, նրանց ծրագրերի և ապագա անելիքների մասին, և բնականաբար իրենց վստահությամբ պետք է ձևավորեն այն պարլամենտը, այն օրենսդիր մարմինը, բարձրագույն իշխանության մարմինը, որ բոլորիս կյանքում պետք է դրական փոփոխություն լինի։ Իսկ ընտրության օրը փոխելու հարցը օրակարգից առհասարակ դուրս եկավ Անմենյան։ Ես կարծում եմ հիմա այդ հարցը արդեն արդյունական չի, մանավանդ որ խոսքը ընդամենը 23 օրերի մասին է, որ մնացել է, դա նաև միջազգային կազմակերպությունների տեսակետից համապատասխան ժողովրդավարական հարցերով զբաղվող ճիշտ չի գնահատվում։